Ահա թե ինչի համար Պապլովոկի զուգարանում սպանվեց Քոչի մանկության ընկերը Պողոս Պողոսյանը, պատճառը միայն Պրիվետ Ռոբ Գորալը չէր, օգտատիրոջ սենսացիոն գրառումը։ Ազնիվ դատավոր օգտատերը գրել է. Ռոբերտ Քոչի հայրը, ով արդեն հայտնի է, որ թուրք է անունը Սայիդ, հայ հասարակությանը հայտնի չէ այն իրականությունը, որ Սայիդը Ռոբերտի մայրիկից զատ ունացել է նաև երկրորդ կին, բնիկ թուրք։ Սայիդը այդ թուրք կնոջից նույնպես ունացել է երկու որդի, որոնք համարվում են Ռոբերտ Քոչի եղբայրները, մեկ հորից տարբեր մորից, նրանք ապրում են Թուրքիայի Ստամբուլ քաղաքում։ Ռոբերտը մինչ օրս նրանց հետ շատ ակտիվ կապի մեջ է, երբեմն նաև գաղտնի հանդիպում է Մոսկվայում։ Ռոբերտ Քոչի մայրիկը Բաքվի ծնված է, նա Սայիդի հետ ամուսնացել է ԽՍՀՄ տարիներին, ամուսնությունից հետո ծնվել են Վալերին և Ռոբերտը։ Վալերին ծնվել է 1952 թվականին, իսկ Ռոբերտը 1954 թվականին, բայց Ռոբի մայրը Սայիդից բացի ունեցել է նաև մեկ հայ ամուսին, հայ ամուսնուց մեկ դուստր, որը հիմա ապրում է Մոսկվայում և բացարձակապես կապ չունի ոչ Ռոբի հետ, ոչ էլ Սայիդի թուրք կնոջ որդիների հետ։ Ռոբերտը, երբ ժամանեց ՀՀ և 1988 թվականին հռչակվեց ՀՀ նախագահ, նրա եղբայրը ևս իր հիմնական ժամանակն անցկացնում էր Հայաստանում։ Վալերի Քոչը զոհվեց 1999 թվականի հունվարի 4-ին Երևանի մերձակա Արզենի ուսումնական օդանավակայանում։ Նրա երկտեղանոց դելտապլանը օդում բարդ հնարք կատարելու ընթացքում կորցրեց կառավարելիությունը և տեղի ունեցավ մահացու վթարը։ Ռոբերտ և Վալերի Սայիդովիչների կենսագրությունը բավականին սահմանափակ է, Ռոբը իրավակ որդու անունը չկարողացավ բացահայտ կոչել Սայիդ, ստիպված կոչել է Սեդրակ, տալով հայկական անուն, փորձելով թուրք հորանվանը նմանեցնող մի ինչ-որ անուն անվանել և Սայիդի պատվին առաջնեկին անվանել է Սեդրակ։ Ռոբի և Թուրքիայում բնակվող իր եղբայրների նպատակը մեկն է՝ բնաջնջել Հայաստանի Հանրապետությունը, կատարել ռուսական ծրագիրը և մեղրին հանձնել Ադրբեջանին։ Ըստ որոշ աղբյուրների, Ռոբին Պապլավոկում հանդիպած ընկերը Պողոս Պողոսյանը, որը Ռոբին տեսնելով ասել է «Պրիվետ Ռոբ» և Պապլավոկի զուգարանում մահացել է, Պողոս Պողոսյանը Ռոբի մանկության ընկերը լինելով ունեցել է տեղեկություն թուրք եղբայրների գոյության և Ռոբի կապի մասին, և հավանական է, որ հենց սա է եղել Պողոս Պողոսյանի սպանության պատճառը։ Երկրորդը, հաջորդը ուզում եմ հետևյալին նորին ծանրադառնալ, շատ հետևողականորեն փորձ է արվում տպավորություն ստեղծվել, որ ճանապարհաշինության ոլորտում տեղի ունեցող այս փոփոխությունները կապված են իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչների, ընտանիքների և այլնի, և այդպես շարունակ։ Ես ուզում եմ դիմել մեր իրավապահ մարմիններին, հակակոռուպցիոն կոմիտե ունենք արդեն երկրում, գլխավոր դատախազին, ազգային անվտանգության ծառայության, չնայած աշխատանքային կարգով եմ ես դա հանձնարարել ազգային անվտանգության ծառայությանը, ուրեմն ես խնդրում եմ ոչ մի մամուլի այդպիսի հրապարակում ոչ մի անպատասխան չթողնել։ Բայց 1, 2, 3, 4, երբ որ մենք տեսնենք, շատ ուշադիր է պետք լինել կեղծ մատնության, սուտ մատնության սահմանագծերը անցնելու պարագային էլ, որովհետև էլի եմ ասում, սա մեզ համար սկզբունքային հարց է, փորձել տպավորություն ստեղծել, թե մենք այսպես հավաքվել ենք ու ասֆալտի ու բանի ատկատի գործ ենք անում, դա չի հաջողվի իրանց մոտ, չի հաջողվի, որովհետև այն նախկին իշխանությունների և ընտանիքի անդամներն էլ են այսօր հաղթում են մրցույթներում, դժգոհ չենք, որ հաղթում են, որովհետև լավ են աշխատում, որակով աշխատանք, ով և այսօր Հայաստանում ընդհանրապես կա ճանապարհաշինության ոլորտի ընկերություն, որ պարապ նստած աշխատանք չունի։ Ես չեմ պատկերացնում, որ Հայաստանի ընդհակառակը, այսօր մենք պրոբլեմներ ունենք, ուզում ենք ընկերություններ գտնենք, որ ավելի մեծ ծավալներով աշխատանքներ իրական։ Պարոն Խաչատրյանը խոսքի սկզբում շատ կարևոր հարց բարձրացրեց, կապիտալ ծախսեր իրականացման, մենք ինչի կապիտալ ծախսեր իրականացման պրոբլեմ ենք ունենում շատ դեպքերում, որովհետև հենց շինարարական և այլ ընկերությունները բավարար հզորություններ չունեն, որ բավարար ծավալներ վերցնեն, բավարար ժամանակում, պայմանավորված ժամանակում և պատշաճ որակով իրականացնեն, բայց այն, որ վերջին տարիներին Հայաստանի ճանապարհաշինության ոլորտում էական փոփոխություններ ա տեղի ունեցել որակի առումով, ես դեռ չեմ ասում, ես չեմ ասի, որ մենք գոհ ենք ճանապարհների որակից, բայց որ անգամներով ա որակը լավացել, կարծում եմ դա ակնհայտ է,
Եվ այսօր Հայաստանում ճանապարհներ կան, որոնք տասնյակ տարիներով ուղղակի անցանելի չեն եղել, այսօր ժամանակակից ճանապարհ ունեն, բայց իմ ասացի իմաստը այն է, որ խնդրում եմ մեր իրավապահ արմինները մամուլի ոչ մի այդպիսի հրապարակում անարձականք չթողեն, պետական վերահսկողական ծառայությունը, բոլոր մրցույթները գնանք ստուգենք, օրինական են տեղի ունեցել, օրինական տեղի չեն ունեցել, ընդ որում մենք չենք կարող ժխտել մասնավորապես ինչ-ինչ շրջանակներում, ինչ-ինչ երևույթների գործունը, բոլորին վերջերս մարդ ձերբակալվեց, եթե չեմ սխալվում, ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամից, հա, տնեղություն, տարածքային զարգացման հիմնադրամից, այսպես ասած, ադկատի երևույթով աշխատելու փորձի համար, եւ մենք սկզբունքորեն այդ ամեն ինչի դեմ պայքարելու ենք եւ ուզում ենք, որ սա արձանագրենք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, եթե բանկը այս թեմայով ավելացնելու, համեցեք, եթե չէ, համեցեք, պարոն Սամսոնյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ինչ վերաբերում է որակին, մենք եթե որակին չսկեինք, այս 750 կիլոմետրը ավելի մեծ թիվ կլիներ, մենք բազմաթիվ ճանապարհներ ունենք, որոնք այս թվերի մեջ չեն հրապարակում, որովհետև դեռ ընդունված չեն, որակի հետ կապված խնդիրներ կան, նույնը նաև սուբվենցիոն ծրագրերին է վերաբերում, այս ուղղությամբ էլ բավական լուրջ աշխատանք է տարում տեսչական մարմինների գործընկերների հետ, եւ նաեւ ուրախությամբ պետք է փաստեմ, որ Կապան ճակատետ ճանապարհի, որը կիլոմետրով զիջում է Տաթև լծենին, 9 կիլոմետր է, բայց նորից ամբողջովին նոր ճանապարհ է, 3 մեր երկու կողմից էր աշխատանքները, մեր, այսպես ասած, տեխնիկաները հանդիպեցին, երկու կողմից միացան իրար եւ արդեն կշարունակեն մնացած աշխատանքները։ Հաջողություն եմ մաղթում, իհարկե երևի թե ճիշտ է թեմայի եւ 2022 թվականի անելիքների մասին ավելի մանրամասն խոսել 2022 թվականի կառավարության առաջին նիստում, որը մեր հայտնի որոշումների բերումով շատ երկար չի ձգվի գործնականում, իզում ենք սենց բանի ամփոփիչ տենց տրամադրություն են, որովհետև մյուս 5 շաբթի էլի հարգելի գործը, էլ չեմ ասում մյուս 2 շաբթի արդեն, հա, 4 շաբթի ան նիստը, որովհետև ամսի 5-ն է, էլ չեմ ասում, որ 2 շաբթի օրվանից մենք բոլորս աշխատանքի ենք, եւ իմիջայելոց ասեմ, որ սա մյուս կարևոր կամային քայլն եմ համարում, որ մենք իրականացրել ենք, շատ կարևոր, որը իր մեջ նաեւ ունի քաղաքական ուղերձ, եւ ուզում եմ հիշեցնել, որ այս թեման իրականում 10 տարի Հայաստանում կա, եւ այդ թեման ես ինքս էլ ազգային ժողովի պատգամավոր եղած ժամանակ բարձացրել եմ 1-2 անգամ, եւ կարծում եմ, որ սա ճիշտ որոշում է, կարծում եմ առողջապահության նախարարությունը կփաստի, որովհետեւ մենք երբեք տարբեր ծախսեր չնախատեսված իրավիճակներ ենք վերլուծում, երբեք չենք վերլուծում ամանորի հայտնի հանգամանքների բերումով, ինչ ծարաբեռնվածության է ենթարկվում առողջապահական համակարգը, եւ ինչպես